Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Վահագն Խաչատրյանին։ Բարև ձեզ։ Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, սահմանադրական դատարանի մեծարգո նախագահ, կառավարության հարգելի անդամներ, ազգային ժողովի հարգարժան պատգամավորներ, պետական այրեր, ձեր գերազանցություններ, տիկնակ եւ պարոնակ։ Սրտան շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հաստատության հիմնադրման 20-ամյակի կապակցությամբ եւ ողջունում այս օրինակ բարձր մակարդակի համաժողովի անցկացումը, որը շատ լավ հնարավորություն է անդրադառնալ մարդու եւ քաղաքացու իրավունքների պաշտպանության ոլորտում գրանցված հաջողություններին, ապագա աներիքներին եւ առկա մարտահրավերներին։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը մեր երկրում մարդու իրավունքների եւ օմբուդսմենական միակ ազգային հաստատությունն է, որի դերակատարությունը դժվար է գերագնահատել։ Մարդու իրավունքների եւ ազատությունների արդյունավետ պաշտպանության ու խթանման գործում ժամանակակից աշխարհում մարդու իրավունքների պաշտպանության արդի մարտահրավերները պահանջում են բոլոր պետական կառույցների, իրավապաշտպան կազմակերպությունների, քաղաքացիական հասարակության եւ իհարկե միջազգային գործընկերների ջանքերի մեկտեղումը։ Վերջինիս արդյունքում պետություն պարտավորվում է ստեղծել յուրաքանչյուրի իրավունքի եւ արժանապատվության պաշտպանությունը երաշխավորող մեխանիզմներ։ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ տարվող աշխատանքները վերջին 20 տարիների ընթացքում մեծ նշանակություն են ունեցել մեր հասարակության եւ առավելևս ժողովրդավարության զարգացման գործում եւ այստեղ էական դեր է ունեցել մարդու իրավունքների պաշտպանության ինստիտուտը։ Այս տեսանկյունից առանձնահատուկ կարևորում եմ նաև համաժողովի օրակարգում ընդգրկված թեմաները, որոնք լիովին արտացոլում են ներկայումս Հայաստանում մարդու եւ քաղաքացու իրավունքների պաշտպանության ոլորտում առկա խնդիրներն ու մարտահրավերները։ Հարգելի ներկաներ, վստահ եմ, որ նման բարձր մակարդակով անցկացող համաժողովում բազմակողմանի ուսումնասիրության կենթարկվեն առաջիկայում մեր մարդու ու քաղաքացիների իրավունքների պաշտպանության ուղղությամբ անհրաժեշտ միջոցառումներն ու քայլերը, որոնք կոչված են լինելու մեր երկրում ժողովրդավարության շարունակական ամրապնդմանն ու կայացմանը։ Կրկին շնորհավորելով Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հաստատության հիմնադրման 20-ամյակի արթիվ, ցանկանում եմ նաև շնորհակալություն հայտնել համաժողովի կազմակերպիչներին, միջազգային գործընկերներին եւ մաղթել արդյունավետ աշխատանք եւ քննարկումներ։ Շնորհակալություն։